Հավանաբար տեսած կլինեք Շինդլերի ցուցակը հանրահայտ ֆիլմը, որի երաժշտության մենակատար, հայտնի ջութակահար Իցակ Փերմանի մասին եմ այսօր ցանկանում մի փոքրիկ անդրադարձ կատարել։ Իցակ Փերմանը իր հերթական համերգից հետո համաձայնվում է մասնակցել բարեգործական ընդունելության, որի ընթացքում տարբեր մարդիկ կարող էին նրան մոտենալ, շփվել նրա հետ, նրան գովասանքի խոսքեր ասել, եւ այդպիսով նրան է մոտենում մի մարդ, ով բազմապիսի գովասանքի խոսքեր է ասում նրան, եւ վերջում ավելացնում է. Ես մի ամբողջ կյանք կտայ, որպեսզի կարողանայի նվագել այնպես, ինչպես դուք նվագեցիք այսօր։ Փերմանը ժպտում է այդ մարդունի պատասխան եւ ասում է. Ես տվել եմ։ Ես տվել եմ մի ամբողջ կյանք, որպեսզի կարողանամ այսօր նվագել այնպես, ինչպես ես դա արեցի։ Կարծում եմ, այս արտահայտությունը հրաշալի ձևով մեկնաբանում է այն ամբողջ աշխատանքը, այն ամբողջ նվիրվածությունը, որը անում են, հա, որը գործի են դնում բոլոր այն մարդիկ, ովքեր ժամանակի ընթացքում արժանանում են յուրաքանչյուրիս հիացմունքին տարբեր ոլորտներում։ Եվ կարծում եմ, մեր համար շատ հեշտ է ասել, օրինակ, ես մի ամբողջ կյանք կտայի, որպեսզի կարողանայի այնքան լավ նվագել, ինչպես դա անում է Փերմանը, կամ մնալ շախմատի պատմության էջերում, ինչպես օրինակ դա արեց Կասպարովը, կամ հնարավորություն ունենալ խաղալ Պրեմիեր լիգայում, ինչպես դա անում է օրինակ Մխիթարյանը, եւ նման այլ օրինակներ, հա, մեզ համար շատ հեշտ է նման պնդումներ անել, սակայն այլ ավելի կարևոր է մեզ համար գիտակցել, արդյոք մենք պատրաստակամ ենք անել այն ամենը, ինչ որ անում են այդ մարդիկ, արժանանալու համար դրան, ինչին որ նրանք արժանանում են այսօր։ Եվ կարծում եմ, այս համատեքստում շատ կարևոր է նաև մեկ այլ դիտարկում անել, եւ դա այն է, որ մինչև մեր կյանքը ինչ որ մի գործունեությանը նվիրելը, նախ շատ կարևոր է հասկանալ եւ ինքներս մեզ հետ անկեղծ լինել, արդյոք մենք մեր սեփական ընտրությամբ ենք մեր կյանքը ինչ որ բանի նվիրում, ինչ որ գործի նվիրում, թե դա մենք անում ենք ուրիշներին տպավորելու, ուրիշներին զարմացնելու, գուցե, չգիտեմ, ինչ որ արտաքին մղումներին ենթարկվելով ենք այդ որոշումը կայացնում։ Դրա համար ցանկանում եմ ներկայացնել ձեզ Կարլոս Կաստանեդայի խոսքերը, ով ասում էր, որ կյանքում բոլոր ուղիները ըստ էության անիմաստ են, սակայն սրտի ճանապարհը դա այն ճանապարհն է, որն արժե անցնել։ Եվ ես լիովին համաձայն եմ Կաստանեդայի այս մտքի հետ եւ կարծում եմ, որ եթե դուք ինչ-որ գործունեության ոլորտում իսկապես ցանկանում եք դառնալ լավագույնը, ապա դուք կարող եք դա անել այն դեպքում, եթե դա իսկապես ձեր սրտի ընտրությունն է։ Այսպիսով առաջարկում եմ խորհեք այս հարցերի շուրջ, գտեք ձեր սրտի ուղին, եւ երբ որ գտնեք, իրոք նվիրեք ձեր կյանքը, նվիրեք մի ամբողջ կյանք այդ գործում լավագույնը դառնալու համար։